Հենց մտնես Քյավառ, երկրորդ փողոցից աչ ես թեքվում, առաջանում ես մինչև տաճկի Վարուժենց տուն, այնտեղից ձախով կիջնես մինչև մամիկենց պապիկի տուն, հետո այդտեղից էլ վերև կբարձրանաս մի 100 մետր կհասնես Վաղոյենց տուն։ Կզանգես, Վաղոն քեզ կդիմավորի։ Չեմ կոնավող պիրես, ես արդեն երևանցի եմ, հենց նոր նորակառու շենքում բնակարան ունեցա։ Շահիր երազանքդ մեկ սպինով, նոր բնակարան, նոր ավտոմեքենա կամ անմոռանալի ուղևորություն, պարզապես խաղաս լոտ խաղեր, հավաքված տոմսերով մասնակցիր խաղարկությանը և դարձրու երազանքդ իրական, աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Շախմատի դան օպտիմիզացիան, շախմատին չի վերաբերում։ Amen.